Բարի լույս։ Այսօր հունիսի 4-ն է, 5-7-ի։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպանությունը եւ Business France-ը Ֆրանսիայում միջազգային ներդրումների եւ ձեռնարկությունների զարգացման ֆրանսիական միջազգային գործակալությունը երեք եւ այսօր Երևանում անցկացնում են ֆրանսիական օրեր, որի նպատակն է զարգացնել Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև առևտրային հարաբերությունները։ Այսօր Նորարար Փորձարարական Արվեստի կենտրոնում մեկ կադր կարճ ֆիլմերի միջազգային 13-րդ փառատոնի առաջին օրն է։ Ցուցադրությունները կմեկնարկեն ժամը 17:00-ին Կինո առանց սահմանի անվանակարգում ներկայացված Խոսե Լուիս Տիրադոյի Խրախճանք ժանտախտի ժամանակ, Մարկո Իսկրիվաուի Դատապարտյալների գաղութ, Հովհանես Իշխանյանի Ընտանեկան ալբոմ եւ Լևոն Վղկրյանի Հնարավոր է ֆիլմերով։ Ժամը 18:00-ից 17:00-ին ցուցադրվեն կարճ ֆիլմեր անվանակարգում մրցանակի հավակնող Ժորա Կրիժովնիկովի «Պատահաբար», Գուդմունդուր Արնարի «Կետի դաշտավայր» եւ Կլեմենտե Գորալոյի «Խառնաշփոթ» կարճամետրաժ ֆիլմերը։ Դրանց կհաջորդի մեկ կադրով նկարանված 1 րոպեանոց 33 ֆիլմ։ Փառատոնային առաջին օրը կավարտվի Տիգրան Խզմալյանի «Սևը եւ Սպիտակը» կարճամետրաժի դիտումով եւ քննարկումով։ Իսկ այժմ տեսնենք, թե ինչպիսին էր այսօրը պատմության մեջ։ 1102 թվականին է ծնվել հայ եկեղեցական գործիչ, աստվածաբան, բանաստեղծ, երաշտագետ, երգահան, պատմիչ, 1166-ից ամենայն հայոց կաթողիկոս Ներսես Շնորհալին։ 1679 թվականին Գառնիում տեղի ունեցել ուժեղ երկրաշարժ։ 1975 թվականին է ծնվել ամերիկացի դերասանուհի, ռեժիսոր եւ թատերագիր Անջելինա Ջոլին։ Մակում այսօր ագրեսիայի զոր դարձած ամեղ երեխաների օրն է։ ԱՄՆ-ում ընտանիքի, Ֆինլանդիայում պաշտպանական ուժերի, Էստոնիայում դրոշի, իսկ Հունգարիայում ազգային միասնության օրն է։ Իսկ այժմ Երևանում 0-ից բարձր 22 աստիճան է։ Հետևեք եղանակի տեսությանն ամբողջ հանրապետությունում։